Բա շուտ անեք, 7 տարի իշխանության եք։ Այդ կոռուպցիայի, չարաշահումների, իրենց լեզվով ասեմ, ալան թալանի դեմ շուտ պայքարեք։ Շատ թափանցիկ, արժանահավատ դատավարությունների միջոցով ապացուցեք, որ այդ մարդիկ այնպիսի անդառնալի վնաս են տվել Հայաստանի Հանրապետությանը, որ իրավունք չունեն այլևս հավակնել որևէ պաշտոնի կամ քաղաքական դերակատարություն։ Բայց դուք դա չեք արել։ Դուք չեք արել, մարդը հնարավորություն է ունեցել առաջադրվելու, վարել է կամ անցկացրել է շատ արդյունավետ ընտրապայքար, հետո կարողացել է ընդդիմադիր մյուս ուժերին կոնսոլիդացնել, դառնալ թվով երկրորդ քաղաքի ղեկավարը։ Դրանից հետո նրա ինչ-որ քաղաքական հայտարարություններ ձեզ հունից հանում է, ընդ որում արտառոց հայտարարություններ էլ չի արել եւ չի արել հայտարարություններ, անկախ նրանից դրանք իմ համար ընդունելի են թե ոչ, որոնք օրենքի տեսակետից խնդրահարույց լինեն, որովհետեւ կարծիք է հայտնել։